Դաշնակցությունը գիտեր, որ իշխանապահության երրակի ընդրաշ ճանապարհը ոչ մի տեղ չի տանում։ Բայց նաև հարգանքով էինք մոտենում իրենց տեսակետին եւ հասարակության այն հատվածին, որը փոփոխություններ է ակնկալում։ Հանրապետականում նույնիսկ չէին էլ նկատել, որ ընդդիմությունը իշխանապահության գործընթաց է սկսել։ Երբեր սկսվե, որ դա չստացված է։ Պաշտոնաթող գեներալը երկրի ներսում սոցիալական որոշ դժգոհություններից բացի այլ խնդիր չի տեսնում, որի համար արժե ոտքի կանգնել։ Համաձայն չէ նաեւ, որ այս ազգային ժողովում ընդդիմությունը չի կարողանում օրենսդրական աշխատանք ծավալել։ Եթե օրենքը չքաղաքականացնեն, նորմալ օրենքի վերան չանցավ։ Պարոն Սարյանը համաձայն չէ նաև, որ ինքն օրենք գրող падգամավոր չէ, ընդդիմությունն ուզում է, որ օրենք գրողները գան ազգային ժողով։ Ես ասում եմ, ինչ օրենք ես գրում, որ ես չեմ կարող գրել։ Լասա։ Աշոտ Աղաբաբյանի համար միևնույնն է, կանի ընդդիմությունը իշխանապահություն թե չի անի, ինքը հանգիստ է իշխանապահության հեքիաթներին չի հավատում, ինքը խաղաղություն է ուզում եւ կարծում է, որ ընդդիմության հրավակներն հենց պատերազմին պատրաստ լինելու ստուգատես էին։ Պետ բոլորը դրիներ ովքեք են։ ԲՀԿ-ն բոլորին հիշեցնում է, իշխանապահությունն արվելու է, բայց օրենքի շրջանակներում ինչու այս ընթացքում չարեցին այլ հարց է։ Ըստ Միքայել Մելքումյանի ճիշտ չէ միայն հանրահավաքներում 50,000 մարդու ներկայություն ապահովել ու իշխանապահություն անել։ Խնդիրը 50-60 կարող ադու 70-80-100 էլ հավաքվեն, բայց եթե որակապես այդ գաղափարները բոլոր բնակավայրերում, շրջաններում, գյուղերում, համայնքներում, ընտանիքներում չես հասունացրել այն մակարդակի, որ ոչ միայն իրանց մտքում է, այլև հոգում էլ է եւ իրենք ներկա են եւ դու արդեն կարողանաս կարավ, ուրեմն միայն այդ դեպքում կարող է պտուղը բնականոն ընկնի։ Միքայել Մելքումյանը չի կարծում, որ այս գործընթացը ԲՀԿ-ից կխլի 2-3 տարի եւ գործը կհասնի ազգային ժողովի հերթական ընտրություններին, Հայաստանն արդեն մի քանի միկրոինֆարկտ է տարել, բայց ժամկետներ ասելն էլ է անլուրջ։ Եղել է, չէ՞ տես դեպքեր, այսինչ օրը կատարելու են, չի կարելի այդպիսի բաներ։ Ընդդիմադիր Արամ Մանուկյանը բացարձակապես մտահոգ չէ, որ երրյակի երկու հանրահավաքներն առանձնապես չմոտեցրին իշխանապահության օրը, կարևորը երրյակը միասին է, քննարկումները շարունակվում են եւ իշխանապահության հայեցակարգային մոտեցումները նույնն են։ Երկու տարի աշխատել են հենց դրա վրա։ Այս փուլում գոնե մոտեցումների եւ նպատակի տարբերություն չկա։ Այս փուլում կա արագությունների տարբերություն։ Եվ հիմա էլ փորձում ենք այդ արագությունների միջև եղած արանքը, միջակայքը փոքրացնել։ Համենայն դեպս հակում տագնապ չկա, որ գործընթացները կարող են հասցնել ազգային ժողովի հերթական ընտրություններին, շուտով բոլորը դրանում կհամոզվեն։ Հերթական ընտրությունների մասին խոսք լինել չի կարող։ Այդ դեպքում ծաղրուծանակ է այս ամենը, դապքում բան է, քամի է, հեքիաթ է, երբ 3000 քաղաքական ուժ դուրս է գնել հրապարակ, հանրապետություն դարձմեն նախընտրական շտաբ ու հանկարծ խոսենք հերթական ընտրությունների մասին։